Հեծի անվան շուրջ հերթական հակասական հայտարարություններն են հնչել։ Էլեկտրաէներգիայի արժեքի վրա հեծի վարկերի ազդեցության վերաբերյալ իշխանությունից տարբեր դիրքորոշումներ են ներկայացվում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանը հայտարարեց, որ հեծի վերցրած վարկերը չեն ներառվում էլեկտրաէներգիայի գործող սակագնի հաշվարկում։ Նրա խոսքով սակագնային քաղաքականությունը կառուցվում է հաստատված մեթոդաբանությամբ եւ վարկային բեռը չի փոխանցվում սպառողներին։ Մեթոդաբանության իմաստով այո, վերցրած վարկերի տոկոսները, իսկ խոսքը գնում է ոչ թե վերցրած վարկերի, այլ վերցրած վարկերի տոկոսների մասին։ Վերցրած վարկերի տոկոսները չեն մտնում սակագնի մեջ։ Մինչդեռ ավելի վաղ Գևորգ Պապոյանը ներկայացրել էր այլ պատկեր։ Էկոնոմիկայի նախարարը նշել էր, որ հեծի ֆինանսական պարտավորությունները, այդ թվում վարկերը, այս կամ այն ձևաչափով արտացոլվում են սակագնային քաղաքականության մեջ։ Իսկ ում հաշվին է այդ անտոկոս վարկը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Այս լույսը, որը վառվում է, կամ այդ հեռուստացույցով հիմա մեզ դիտում են մեր քաղաքացիները, իրենց վճարած էլեկտրաէներգիայի փողի մեջ մտած է այս վարկի տոկոսը։ Մեսրոպյանն ասում է, գուցե նախարարը քաղաքական գնահատական է տվել։ Պարոն Պապոյանը բացի էկոնոմիկայի նախարար լինելուց հանդիսանում է նաև քաղաքական գործիչ եւ ինքը երևույթին տվել է ըստ էության միգուցե նաև քաղաքական գնահատական։ Քաղաքական գնահատականը սպառողին չի հետաքրքրում, ասում են մասնագետները։ Այս փուլում հստակեցման կարիք ունի մեկ բան՝ վարկային բեռը ամբողջությամբ կրում է ընկերությունը, թե այն հաշվարկային մեխանիզմների միջոցով կարող է մասամբ արտացոլվել սակագնում։ Ինչպես կարող է ստեղծված իրավիճակն ազդել սպառողների վճարած սակագնի վրա։ Մեր երկրում փորձագիտությունը ցավոք սրտի մեռնում է կամաց-կամաց։ Մինչդեռ փորձագիտությունը շատ ավելի բարձր պետք է լինի կանգնած, քան քաղաքականությունը։ Սա եկել է մի հարթություն, երբ որ դա քաղաքական լուծում է պահանջում։ Սպառողը պետք է իմանա մի բան, որ էկոնոմիկայի նախարարը խաբել էր, ավելին հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը այս ոլորտում այլևս իր պաշտպանը չի եւ քաղաքականության պաշտպանն է։ Հեծի նախկին տնօրեն Դավիթ Ղազենյանը շարունակում է պնդել միայն բնակչության համար էլեկտրաէներգիայի արժեքը հնարավոր է նվազեցնել 2-ից 3 դրամով։ Խմբակի ներկայացուցիչները հայտարարում էին, որ տարածաշրջանում ամենաթանկն է, 6 ամիսը դուք եք կառավարում եւ առաջին անգամ դուք իրավունք ունեք նաեւ դիմեք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով իջացնելու համար։ Հիմա ֆիքսենք, իրենք ասում են մենք շատ լավ ենք կառավարում, իրենք ասում են, որ այսպես թալանվել է, չգիտեմ, կոռուպցիա եւ այլ հիմա չկա, բայց ուր են գնում այդ գումարները, եթե մենք թալանում ենք, մեր մոտ կար կոռուպցիա, հիմա իրանք անդադ գրում են, այսքան վերադարձրեցինք, դե ի՞նչ ասեք սակագինը։ Այսպիսով նույն ոլորտի պատասխանատու կառույցների հայտարարություններն առնվազն տարբեր շեշտադրումներ ունեն։ Մինչ սպառողները փորձում են հասկանալ իրենց վճարած սակագնի կառուցվածքն ինչից է բաղկացած, պաշտոնական դիրքորոշումներում հստակություն չկա։ Սդամ Մակարյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Instagram-ում, Telegram-ում, WhatsApp-ում եւ TikTok-ում կամ այցելեք պաշտոնական մեր կայքի 3w abcmedia.am։